Բարե բոլորին, այսօր կպատրաստենք մեր հայկական ավանդական 69 գաթան։ Առաջին հերթին երկու բաժակ ալյուրը մաղով կանցկացնեմ։ Սկզբում կհավաքենք 4 բաղադրիչները, կավելացնեմ մի թեյի գդալ փխրեցուցիչ, կես թեյի գդալ սոդա, մի թեյի գդալ վանիլին, մի պտխունց աղ, սա մի լավ էսպես կխառնեմ, մեջտեղում փոսիկ կանեմ և կավելացնեմ 1 ձու։ Ձուն կհարեմ, նոր կավելացնեմ։ Մածուն 1 բաժակ։ Սա այսպես կխառնեմ, հիմա քերիչի խոշոր մասով կանցկացնեմ կարաքը, ինձ մոտ սառեցրած կարաքեր, կարող եք օգտագործել սենյակային ջերմաստիճանի կարաք, ինչպես նաև յուղ կարող եք օգտագործել։ Այս դեպքում սառեցրած կարաքի դեպքում խմորը ստացվում է ավելի թեթև և շերտավոր խմորի տեսք է ստանում։ Նախապես ասեմ, որ այս տեսակ խմորը շատ չենք հունցելու։ Հիմա ես մի փոքր ալյուր կավելացնեմ, կստանամ պնդությունը համապատասխան և կտեղափոխեմ սեղանի վրա և մի փոքր կհունցեմ։ Ավելացրեցի 2 ճաշի գդալ ալյուր, ստացվեց այսպիսի խմոր, հիմա կտեղափոխենք սեղանին, քիչ-քիչ ալյուր կավելացնեմ, մի փոքր էլ կհունցեմ, շատ էլ չենք հունցում խմորը, որպեսզի կարաքը իր սառնությունը չկորցնի, չհալվի, այսպես։ Հիմա մի փոքր ալյուր կանենք և խմորը կտեղափոխենք այստեղ։ Հիմա ալյուրը քիչ-քիչ կավելացնենք և մի փոքր կհունցենք։ Ստանում ենք այսպիսի ձեռքերին չկպչող փափլիկ խմոր, հիմա կբաժանեմ 2 մասի և կդնենք սառնարան մի 10 րոպե հանգստանա, ծանկացած խմոր հունցելուց հետո ծանկալի է թողնել 10 րոպե, որպեսի հանգստանա խմորը, կդնեմ այս ամանի մեջ։ Հիմա մինչև խմորը սառի կպատրաստենք խորիզը, խորիզի համար պետք է 1 բաժակ ալյուր,
մի բաժակ շաքարավազ։ Եթե քաղցրեք սիրում, կարող եք մի քիչ ավել դնել։ Այսպես մի լավ կխառնենք, միթեի գտալ վանիլին կավելացնենք, երկու ճաշի գտալ կոնյակ և յուղ, ես այստեղ կարակն եմ հալեցրել, կարող եք յուղով էլ պատրաստել, երկու ճաշի գտալ կլցնեմ, կխառնեմ, հետո քիչ-քիչ կավելացնենք, եթե անհրաժեշտ լինի։ Մի պտկունց էլ աղկ ավելացնեմ խորիզին, քանի որ կարակը անալի է, այսպես այլ մի լավ կխառնեմ, հիմա ստուգենք խորիզը, խորիզը պետք է այսպես բռի մեջ հավաքվի և հեշտության փուլգը, խորիզն էլ արդեն մեզ մոտ պատրաստեմ, մի փոքր էլ յուղ կավելացնեմ, խմորի մեկը հիմա կբացեմ, կպատրաստենք, մյուսը մի քիչ թող սառի, այսպես։ Այստեղ կարակի կտորները երևում են, սա ավելի փափկություն և նրբություն է տալիս խմորին։ Այստեղ մի ձվի սպիտակուց և դեղնուց եմ առանձնացրել, սպիտակուցը կխսենք խմորին և վրայից կլցնենք խորիզը։ Խորիզը այսպես աչկաչափով կբաժանենք երկու մասին և կլցնենք խմորի վրա։ Այսպես ձեռքերով լավ կտարածենք խորիզը, վերջում մի փոքր թողնում ենք ազատ, հիմա այսպես ծայրերը վրա բերելով կփաթաթենք։ Այստեղ այլ մի փոքր սպիտակուցից կկսենք վերջում։ Այրեր այսպես կամրացնենք, որպեսի խորիզը չթափվի։ Հիմա կտեղափոխեմ յուղաթերթիկի վրա, կդնենք սառնարան սառի, որպեսի կտրվածքը ավելի գեղեցիկ ստացվի։ Մինչև կսառի, հիմա կբացենք մյուս գունդը։
Հիմա կքսենք սպիտակուցը նորից։ Մնացած խորիզին կավելացնեմ մի փոքր դարչին եւ աղացած մեխակ։ Կարող եք բոված ընկույզ կամ չամիճ ավելացնել, դա ըստ ցանկության։ Այսպես այլ մի լավ կխառնեմ եւ կտարածեմ։ Եվ այսպես կփաթաթենք նորից։ Հիմա սա կդնենք սարի, մյուսը կբերենք եւ կսկսենք ձևավոր կտրատել եւ թխել։ Հիմա այսպիսի դանակով կկտրատենք, սա այսպես շեղ կկտրատեմ։ Հիմա վրայից կքսենք ծվի տեղնուցը մի փոքր։ Վրայից այսպես պատարակաով նախշեր կանենք։ Եվ կթխենք ջեռոցում 180 աստիճանի տակ 35-ից 40 րոպե։ Սա էլ արդեն սարեց, սա էլ այսպես եռանկյունաձև կկտրատեմ։ Հիմա ձուն էլ կքսենք։
դա վրա է ցե պատարակով նախշեր կանենք։ Սա էլ էսպես կանեմ։ Անցավ 40 րոպե, մեր գաթաները արդեն պատրաստ են։ Այստեղ հալեցրել եմ մի գդալ մեղր եւ մի գդալ կարակ։ Սա է կքսենք վրայից, ավելի գեղեցիկ տեսք է տալիս եւ ավելի համեղ է այսպես։ Բաղադրատոմսը կգրեմ հղումներում, հարցեր լինեն կպատասխանեմ։ Այսքանը, բարի ախորժակ։